Այսօր ես գնել եմ կորած պայուսակ։ Այո, այո, ինչպես վերնագրից հասկացաք, ես այսօր գնել եմ կորած պայուսակ։ Բազում բլոգերների մոտ տեսել եմ, որ նրանք առել են, գտել են, թե ինչ են արել, գտնում են շատ ու շատ թանկարժեք իրեր։ Այսօր նույնպես ես պատվիրել եմ, ասեմ, որ ինչ էլ գտնենք կարևոր է, որովհետև բացի շորերից, որովհետև ինչ ասես կարող է լինի թանկարժեք այստեղ։ Դե ինչ, սկսեցինք, բայց մինչ այդ բոլորը բաժանորդագրվում ենք ալիքին, սեղմում ենք լայքերի, իսկ մենք սկսեցինք։ Դե ինչ, ես արդեն հագա ձեռնոց է, քանի որ չգիտեմ ինչ կա ներսում։ Դե ինչ, սկսեցինք, եկեք արդեն բացենք և տեսնենք ինչ կա ներսում, առանց զամոկի էր։ Ֆու, այս ինչ հոտ ա գալի, չեք պատկերացնում։ Ստեղ ինչ-որ տուփ եմ տեսնում, եկեք հերթով անցնենք։ Ստեղ ինչ-որ շոր եմ տեսնում, ուրիշի, էս դնում ենք էս կողմ։ Թանկարժեք իրեր կդնենք էս կողմ, իսկ վատ շորերը, ինչ-որ այտենց վատ բաներ կդնենք այստեղ։ Շարունակում ենք, ստեղ նորից եմ տեսնում ինչ-որ շոր, էս էլ ենք դնում ստեղ։ Ստեղ տեսնում եմ հեռախոսի ինչ-որ տուփ, բայց ոնց որ դատարկ ա, չէ, բայց ոնց տեսնում եմ դատարկ ա մեջը, եկեք բացենք և տեսնենք, այո, դատարկ ա իհարկե։ Ստեղ ինչ-որ բաներ ա մեջը, եկեք թղթեր ա, ինչ ա։ Հետաքրքիր առանձնահատուկ ոչ մի բան չկա, անցնում ենք ուրիշ, էսի դնում ենք էլի ապուշ ապրանքների, ստեղ տեսնում եմ ինչ-որ նաուշնիկի տուփ, եկեք հանենք և տեսնենք ինչ կա ներսում։ Այո, էլի դատարկ է, ինչպես միշտ։ Բախտը չի վերջ, էս էլ եմ դնում, չի, էլի շորեր եմ տեսնում ստեղ, ստեղ էլ բան չկա։ Հիմա բացում ենք էս դատարկ։ Սկսեցինք այստեղից։ Իսկ ինչքան բան կա։ Առաջինը էսի ասում։ Էս ինչ է։ Ժողովուրդ, ինչ-որ 5 կոպեկներ ա, լստեղ։ Լստեղ ինչքան ա։ Էսի չգիտեմ թանկարժեք կլինի, թե չէ, բայց շատ են, դրա համար դնում եմ լավը, որովհետև կարող է թանկարժեք լինի։ Ստեղ էլի բան եմ տեսնում, շախմատ ա, որի մեջ էլի կա ինչ-որ բան։ Ա, իհարկե կա, շատ լավ ա։ Էս էլ ենք դնում լավ իրերի հետ, քանի որ կարող է, ես շախմատ սիրում եմ, ահա, շարունակում ենք։ Արդեն երկու հատ լավ իր արդեն հանել ենք ստեղ։ Իսկ ինչքան բան կա։ Էլի հանեցինք ինչ-որ դատարկ տուփ, որը iPhone ա, օրիգինալ, հենց ինչ-որ iPhone ա նաուշնիկի, հեսա կարող նայեք։ Ահա։ Էլի դատարկ ա, էսի էլի պետք չի, շարունակում ենք։ Ֆու, ուրիշի են թևատակին է, եղբի, էստեղ, ժամ գտա, ժողովուրդ, ժամ։ Էսի չգիտեմ ինչ արժի, բայց հաստատ դնում ենք լավերի հետ, ճիշտ է, հա, հեն աշխատում էլ ա հələ դաժե։ Ուրիշ լավ բաներ ենք այսօր գտել, արդեն երեք հատ նաուշնիկ գտանք։ Ա, էլի նաուշնիկներ գտանք, ես բանը չկանգնեն։ Ես անպայման կփորձեմ և կասեմ աշխատում է, թե չէ։ Ահա, այստեղ մեջ բան կա, չկա։ Բամաժնիկ գտանք։ Իմաստեք որ։ Չէ, այստեղ ոչ մի բան չկա, այս բան չկա, հա, բան չկա։ Դե եկեք հաշվենք, թե էս էլ ենք, էսի կդնենք կարող ա լավ, չգիտեմ։ Եկեք հաշվենք, քանի հատ վատ իր գտանք, քանի հատ լավ իր գտանք։ Առաջին լավ իրը դա ժամացույցն ա իհարկե։ Նայեք։ Էսի ես գինը կնայեմ և իմ Instagram-ին անպայման բաժանորդագրվեք, ստեղ թողում եմ Instagram-իս անունը, մտեք և բաժանորդագրվեք, այնտեղ շատ ակտիվ եմ, այնտեղ բոլորի արժեքները կասեմ։ Էս ժամը հաստատ ինչ-որ թանկարժեք ա, էսի հաստատ պահելու եմ։ Մյուսը շախմատն է, ինձ թվում է ընդհանրապես թանկարժեք չի լինի, բայց վատիր չի, չենք կարող դնել վատիրի մեջ։ Այստեղ նաուշնիկներ ա, որը էլի Instagram-ում կասեմ, աշխատում էր թե չէ եւ արժեքը։ Այստեղ ինչ որ բումաժնիկ ա, բայց էսի հաստատ էլի չեմ օգտագործի։ Դրամապանակ էր, բայց մեջը բան չկար։ Ու ամենաշատը ինձ զարմացրեց այս 5 կոպեկները, որը ես ասեմ, որ թվի ա, մի հատ նայեմ։ Այստեղ գրած ա 2006 թվականի կոպեկ ա։ Չգիտեմ կամերան կնայի թե չէ, բայց փորձեմ ձեզի ցույց տամ։ Չէ, ոչ, չկա ոնց որ։ Հեսա այստեղ արդեն կտեսնենք, թե ինչքան կոպեկներ կան, շատ հին։ Հեսա այստեղ այս ինձ կոպեկներ ա, այսի հաստատ դարի մեջ ենք լինում, քանի որ այս ամեն ինչը կարող է շատ թանկ արժի։ Հիմա եկեք սենց վատերը նայենք։ Էսի հաստատ մինուս, որովհետև ֆու, ուղղակի էսի հաստատ չգտնելու ենք։ Ուրիշի շորեն ա հաստատ, ուրիշին ա։ Թափթազը ստեղ ոչ մի բան չկա։ Ինչ լավ ա ձեռնոցների հագել։ Էս, երեխեք, էսի вообще ինչ որ պետքական բան չի։ Օքեյ, ընդհանուր կնեք, կտակենք էսի։ Որովհետև էս տուփը ինձ ընդհանրապես պետք չէ, էսի նորից կգցեմ։ Մեկ էլ ժողովուրդ, էսի ուզում եմ դնեմ լավի մեջ, քանի որ ստեղ կան շատ տարատեսակ իրեր, օրինակ այսի, որ իհարկե սա iPhone ա, բայց դի կապ չունի, բայց կարող է թանկ արժի, չգիտեմ։ Էս բոլորը գինը բացի շորերից կասեմ ու էս տուփից, չգիտեմ։ Էս մնա տուփերին է կասեմ, չգիտեմ։ Ահա, հեսա, էս էլ են նաուշնիկներից ա, սենց մի տեսքունի։ Էլ իրա մեջ ոչ մի առանձնահատուկ բան չկար, էս էլ ինչ որ պետքական չի, ու ինչ որ շալվար, էսի հաստատ դնում ենք։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել է այսքանը, եթե ձեզ դուր եկավ, ապա բաժանորդագրվում եք ալիքին, սեղմում եք լայքերին, այս վիդեոյի տակ հավաքում ենք, գուշակենք 10,000 լայք, չէ, 10,000 չէ, չենք կարող այդքան հավաքենք, իհարկե, 100 լայք ենք հավաքում, 100 լայք հավաքելուց հետո ես կպատվիրեմ երկրորդ կորած ծանրոցը, ծանրոց կպատվիրեմ, հետո եթե հավաքեք կորած ծանրոցի տակ 300 լայք, ես կպատվիրեմ նորից կորած պայուսակ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք շատ շուտով, պականեր բոլորիդ։